Ողջույն բոլորին։ Աննա Info եթերում Աննան է, եւ այսօր եւս պիտի խոսենք ու քննարկենք մի շատ հետաքրքիր թեմա։ Նախորդ տեսանյութում ես խոսեցի իմ հղիության մասին եւ դրամաբանական կապը տան մի այնտեղ, որ այսօր էլ խոսենք նորածնի մասին։ Այսինքն, ինչ որ փոփոխություններ են տեղի ունենում կնոջ կյանքում, երբ որ հայտնվում է նորածինը, ինչպես հաղթահարել են բարդությունները, որոնք կապված են նորածին երեխայի լույս աշխարհ գալու հետ, ինչ է պետք իմանալ երեխայի կյանքի առաջին ամիսներին, որպեսզի բարդությունների հետ չբախվեն, եւ այլ նմանատիպ հարցեր։ Եկեք հերթով քայլ առ քայլ անդրադառնանք բոլոր այս հարցերին։ Երբ որ մեր կյանք գալիս է նորածինը, մի տեսակ սկսվում է տագնապ, վախ, ինչպես պիտի հաղթահարեմ, ինչպես պիտի անեմ, ոնց վարվեմ երեխայի հետ, ոնց խնամեմ երեխային, ու հատկապես այն դեպքում, եթե տանը չկա սկեսուր կամ մեկ այլ մեծ, հա, ով որ կոգնի ուղություն կտա եւ այլն։ Բայց եթե անգամ տանը կամ մեծ, դա չի նշանակում, որ նա ավելի լավ գիտի ինչ է պետք անել ձեր երեխայի հետ, քան դուք ինքներդ։ Ամեն մայր բնությունից ունի ինստինկտ, եւ երբ որ ծնվում է երեխան, ինքը նաեւ հասկանում է ու գիտակցում է, թե ինչ պիտի անի, ինչպես պիտի վարվի երեխայի հետ։ Հիշում եմ, որ առաջին երեխայից լույս աշխարհ գալուց հետո, երբ որ առաջին անգամ պիտի տագդիրը փոխեի, ինձ ոնց սկսեց տագնապ, տագդիրը փոխեցի մի կերպ, ու հետո պիտի նաև շորերը փոխեի, ու ես հիշում եմ, որ շորերը փոխելիս այսպես տակ օթեր տվե վրա, սքրտել էի, վատացել էի, անգամ հուզվեցի, որովհետև ինձ թվում էր, որ ես երեխայի ձեռքերը կկոտրեմ, որ բայց ինչ եմ ուզում ասել, երեխաները այնքան էլ փխրուն, այնքան էլ անօգնական չեն, ինչքան կարող է թվալ առաջին հայացքից։ Բնությունը իր ստեղծած յուրաքանչյուր մարդու, ասեմ, թե կենթանի լինի, կապ չունի, կենթանի արարածին տալիս է պաշտպանվելու, գոյատևելու բնածներ, ռեֆլեքսներ։ Օրինակի համար, եթե բնության մեջ ուշադի լինենք, յուրաքանչյուր ծաղի, յուրաքանչյուր կենթանի ունի պաշտպանական որևէ ֆունկցիա։ Վարդը փուշ, ասենք, դիկաբրիզը ասեղներ, եւ այլն եւ այլն։ Նույն կերպ եւ մարդը։ Երեխան օշտված է ճկուն մարմնով, հա, եւ բավականին ուժեղ կաբարկած, որ երեխան իր ձեռքը բռունցքը ցալելիս կարող է խերտել անգամ օձի, այդքան պինդ է իր բռունցքը։ Մի խոսքով, ես մուշքերոջը կանչեցի, որ ինձ օգնի հագցնեմ շորը, որովհետեւ հասկացա, որ չեմ կարող այդ պահին դա անել։ Մուշքերը մի փոքր բարկացավ ինձ վրա, հիշում եմ, ասում է. Ինչի՞ է քեզ թվում, որ ինքը այդքան պուճուրիկ է ու այդքան անպաշտպան է, որ դու մի հատ շոր հագցնելուց պիտի կոտրես իր ձեռքերը։ Ասում եմ, այդքան հեշտ երեխաներին վնասել չի լինում, այնպես որ հանգստացի եւ քո երեխային խնամի։ Դե իր խոսքերը ինձ թափեցրեցին իհարկե, եւ դրանից հետո ես սկսեցի հագցնել նորմալ, ճիշտ է, սկզբի մի քանի անգամ այսպես էլի վախ խորելով, բայց հետո արդեն ընկահ ունի մեջ։ Դավիթի հետ կապված երկրորդ տղայիս նման խնդիր չի եղել, որովհետեւ արդեն ունեի առաջինի փորձը ու արդեն գիտեի, որը ինչպես պետք է արվի։ Մի խոսքով, երբ որ երեխայի հետ դուրս եք գնում ու գալիս եք տուն, պիտի իմանաք մի քանի կարևոր բաներ։ Առաջին հերթին եկեք անդրադառնանք լողանալուն։ Երեխային լողացնել միայնակ իհարկե շատ բարդ է, բայց այսօր ստեղծված են տարբեր օգնող առարկաներ, գադջետներ, որոնք թույլ կտան անգամ միայնակ լողացնել։ Ասել է, թե եթե նկարը գտնեմ, կփակցնեմ, այս տիպի հարմարանքներ, որոնց օգնությամբ դու երեխային կարող ես միայնակ լողացնել։ Բայց եթե ունես օգնող մարդով, որ գոնե ջուր կլցնի երեխայի վրա, շատ ավելի լավ։ Ինչա պետք իմանալ լողանալու հետ կապված։ Երեխային լողացնելիս շատ կարևոր է հասկանալ նախ եւ առաջ, որ պիտի ֆիքսված լինի երեխայի գլուխը եւ ողնաշարը։ Այսինքն, մի ձեռքը դնում ենք երեխայի գլխի ու ողնաշարի տակ, մյուս ձեռքը արդեն աշխատող ձեռքն է, որով լվանում ենք երեխայի մարմինը։ Մարմինը լվանալիս շատ կարևոր է անդրադառնալ յուրաքանչյուր ծալքի։ Բոլորս էլ գիտենք, որ նորածին երեխաները ծալքերով են, շունիկների նման, ու եթե չխնամել այդ ծալքերը, ապա միանշանակ կարմրացություններ կամ ավելի վատ հետևանքներ կառաջանան։ Դրա համար ուշադիր եղեք յուրաքանչյուր ծալքին, հետևեք, որ այդ ծալքերը մաքրվեն, լվացվեն։ Ես հարցրել եմ
մանկաբույժներին, թե արդյոք խորհուրդ են տալիս ամեն անգամ լոգանքի գելով երեխային լողացնել, թե այնուամենայնիվ պարզապես ջրով լվանալը հերիք է։ Վարկածները բաժանվում են երկու կատեգորիկ իրարից տարբեր մասերի։ Մանկաբույժների մի մասը պնդում են, որ միայն ջրով լողացնելը շատ ավելի ճիշտ է, որ այդ քիմիական բաները չկպնեն երեխային, մյուս մասը ասում է, որ ոչ, ճիշտ է լողացնել լոգանքի գելով։ Ես էսպես եմ անում, լողացնում եմ լոգանքի գելով, բայց փոքր քանակությամբ, այսինքն հիմնականում գլուխն եմ լոգանքի գելով անում, մարմինը լոգանքի գել եմ ձեռքիս անում, ոչ մեծ քանակությամբ, ուղղակի անցնում եմ մարմնի բոլոր մասերով, դա լրիվ բավական է լինում։ Ուրեմն, ինչ եմ ուզում խորհուրդ տալ, լողանալուց հետո մի վախեցեք երեխային արագ-արագ, վայ կմրսի, շուտ բեր, լից, վրեն, քաշի, այդպիսի բաներ պետք չի, պահպանեք հանգստությունը, երեխան կկարողանա դիմանալ 5 րոպե, մինչև դուք իրեն կհագցնեք։ Առաջին պրոցեդուրան, եթե նոր է ծնվել, բնականաբար չորացնելուց հետո, չորացնել չի նշանակում բռնել ու սրբիչով այսպես տանել վերել, իր մաշկը մի քանի անգամ ավելի նուրբ է, քան մեր մեծերի մաշկը, այնպես որ բռնել ու այդպես քաշքշել միանշանակ կվնասեք երեխայի մաշկը։ Խորհուրդ եմ տալիս ուղղակի այսպես տպտպացնող շարժումներով չորացնել երեխայի մաշկը։ Անցնում ենք պորտի մշակմանը։ Պորտը մշակելիս հիմնական խորհուրդ են տալիս, կոնկրետ հիմա սպիրտ 7%-անոց, եթե չեմ սխալվում, գուցե սխալվում եմ, փոքր տոկոսայնությամբ սպիրտ, ուղղակի ականջի չոփիկը թաթախում եք, այսպես տպտպացնում եք, եթե պորտով եք երեխային բերել, մի քանի օրից պորտը կընկնի այդ պրոցեդուրան պարտաճանաճանելու դեպքում, կարևորը չորացնել պորտը, նոր սպիրտով այսպես տպտպացնել։ Դրանից հետո անցնում ենք երեխայի ականջներին։ Ականջները մաքրում ենք ոչ խորը, եթե անգամ խորքում ինչ-որ բան եք տեսել, որ ուզում եք հանել, չի կարելի երեխայի ականջը խորը մաքրել, անգամ եթե նկատել եք ականջի չոփիկները երեխաների, հատուկ այսպես կլորավուն գլխիկ ունեմ, որ շատ խորը չկարողանաք մտցնել։ Մաքրում եք նաև ականջի հետևի մասերը և այս վերևի, որովհետև այդտեղ հավաքվում է ինչ-որ բաներ ու էլի կարմրացություններ են առաջանում։ Ականջները անելուց հետո ես խորհուրդ եմ տալիս կոնկրետ շատ կրեմներ և բաներ չօգտագործել, այսինքն զուտ ձեր հավեսի համար, հա, որ այսպես տեսնենք ոնց է, մասաժիկներ, բա ես խորհուրդ չեմ տալիս անձամբ, միայն այն դեպքում, եթե կա կարմրացություն, եթե կա ասենք տուտուզիկի վրա ինչ-որ բաներ, հա, այդ դեպքում խորհուրդ եմ տալիս մի քանի պրոդուկտներ, որոնք այստեղ կնշեմ, իրենց կարող եք քսել ոչ հաստ շերտով և բնականաբար իրենք կօգնեն։ Տակդիրը հագցնելիս ինչ է խորհուրդ տրվում, պորտի մասը ծալել այսպես դեպի հետ, որ պորտը բաց մնա, ուղել ոտիկների արանքներում գտնվող այն ռիզինկաները, որպեսզի երեխային չցավացնի։ Տղա երեխաներն ու աղջիկ երեխաները ունեն առանձնահատկություններ, տղա երեխաներին տակդիր հագցնելիս խորհուրդ է տրվում ձեռքով վերև բարձրացնել իրենց սեռական օրգանը, որպեսզի ամեն բան կարգին լինի։ Աղջիկ երեխաների դեպքում մեծ փորձ չունեմ, չեմ կարող ճիշտ խորհուրդներ տալ, միայն մի բան աղջիկ երեխաների դեպքում խորհուրդ տամ, որ երբ որ աղջիկ երեխաներին լվացացնում եք սեռական օրգանը, ապա ոչ մի դեպքում հետույքից դեպի առաջ մի տարեք ձեռքը, այդ ճիշտ հակառակը, որպեսզի հետույքում բնականաբար երեխան տակն է արել և այլն, ոչ մի բան չընկնի սեռական օրգանի մեջ ու ինչ-որ խնդիրներ չառաջանան։ Մի խոսքով, այս մի քանի պրոցեդուրան էր, դրանից հետո արդեն տանում եք հագցնելու, ինչպես հագցնել երեխային այս շատ վախենալու հարցը, ինչ հագցնենք, չմրցի, վայ, կսառի, եթե երեխան ծնվել է ձմռանը, բավականաչափ է հագցնել երկարաթև բոդի, տոտիկ և վրայից արդեն այն ինչը, որ պատրաստվում եք հագցնել, հա, верхняя одежда, ոնց որ ասում են, այդքան մի բան, ու նասոքներ, հա, մեկ էլ մի բան գլխարկի հետ կապված, խորհուրդ եմ տալիս գլխարկ դնել երեխաներին միայն լողանալուց հետո, մեկ ժամ, ժամուկես հետո կարող եք հանել ու այլևս չդնել, և ևս մի բան, դա վերաբերվում է այն մարդկանց, ում տունը տաք է, միգուցե մարդիկ կան, ովքեր ջեռուցելու հնարավորություն չունեն, չի նշանակում մինուս 10-ի դեպքում էլ պիտի երեխան առանց գլխարկի ման գա։ Երեխան որքան ազատ է, որքան հանգիստ է, այնքան ինքը ձեզ շատ ավելի քիչ նեղություն կտա։ Ինչ վերաբերվում է բարուր կոչվածին, բարուրը գնալով իր տեղը զիջում է ավելի սովորական հագուստին, ներկայիս մայրիկները գրեթե բոլորը նախընտրում են սովորական հագցնել երեխային, եթե չունես կեսուր կամ ընտանիքի մեկ այլ անդամ, ով պահպանողական հայացքներ ունի ու նախընտրում է երեխային բարուր անել։
Առաջներում եղել է կարծիք, որ բարուրը օգտում է երեխային ձիգ մարմին ունենալ, ողնաշարը դզել, հիմա ճիշտ հակառակը ասում են, որ բարուրը վնասում է երեխայի ողնաշարի բնականոն ձևավորմանը։ Ես ավելի հարում եմ երկրորդ տեսակետին, բայց ինչպես վարվել, ամեն ծնող ինքը պետք է որոշի իր երեխայի համար։ Լողացնելուց հետո երեխային բնականաբար պետք է կերակրել, ու կերակրելու հետ կապված ուզում եմ խորհուրդ տալ, լողանալուց առաջ անմիջապես խորհուրդ եմ տալիս չկերակրել, որովհետև ամենայն հավանականությամբ երեխան կփսխի ջրի մեջ, իրեն դիսկոմֆորտ կլինի, ձեզ նույնպես։ Դրա համար կերակրել մինիմում կես ժամ առաջ լողանալուց և լողանալուց անմիջապես հետո, որպեսզի երեխան արդեն մուշ-մուշ քուն մտնի։ Լողանալու հետ կապված երկար խոսեցի, բայց այս թեմայով շատ-շատ հարցեր եմ ստացել, ուզեցի մեկ տեսանյութում անդրադառնամ դրան։ Ինչ վերաբերում է ուտելու ժամերին, ամեն ծնող ինքը արդեն ոնց որ կառուցում է այդ գրաֆիկը, քանի ժամը մեկ կերակրի երեխային։ Կերակրման նորմա վիդեոներից մեկում եմ ասել 15-ից 40 ժոպե է համարվում և 3 ժամ ինտերվալներով, բայց օրինակ իմ դեպքում կարող է լինել այսպես. Եշերը 6 ժամ երեխան քնի, ես չարտնացնեմ ու չկերակրեմ։ Թեպետ մանկաբույժները խորհուրդ են տալիս արթնացնել ու կերակրել։ Ես դա խորհուրդ կտամ այն երեխաների համար, ովքեր ունեն ովքեր թերհասիկ են, այսինքն փոքր մարմնով են ծնվել, քիչ կիլոգրամներով են ծնվել, ժամանակի շուտ են ծնվել, այ իրենց իսկապես պետք է ժամանակ այսպես կերակրել, որ քաշ հավաքեն, հանկարծ չնիհարեն։ Իսկ ովքեր ավելի այսպես թմբլիկ երեխաներ են, ինձ թվում է 3-4-5 ժամ շուտելով ոչինչ չի լինի, ու ոչ ձեր քունը կխանգարեք, ոչ էլ երեխայի քունը։ Ամեն դեպքում ես այդպես եմ կարծում։ Ուրիշ ինչ, հա, ուզում եի անդրադառնալ ջուր խմացնելուն, երեխային ջուր խմացնել թե չխմացնել։ Ընդհանրապես խորհուրդ է տրվում միայն կրծքով կերակրվող երեխաներին ջուր տալ 6 ամսականից սկսված, քանի որ կրծքի կաթի մեջ բավականաչափ ջուր կա, եթե չեմ սխալվում 80%-ը ջուրն է կազմում, եւ անհրաժեշտություն չկա հավելյալ ջուր տալ երեխային մինչեւ 6 ամսականը հավելյալ սնունդը ներառելու process-ը, հա։ Եվ ես հենց այդպես էլ անում եմ։ Արտաշեսի դեպքում ես հիշում եմ, որ 4 ամսականի ջուր տվեցի, հետո լսեցի կարծիք, որ եթե մի անգամ երեխային ջուր ես տալիս, էլ չի կարելի չտալ, պիտի սկսես արդեն տալ, ու դե շարունակեցի տալ, բայց Դավիթի դեպքում մինչև 6 ամսական չեմ պլանավորում ջուր տալ։ Սա էլ այսպես, լվանալ երեխայի մաշկը, թե անձեռուցիկներ օգտագործել։ Այս էլ հարցն է, որի համար ինձ շատ մեղադրանքներ եմ լսել իմ հասցեին։ Ես այսպես եմ գտնում, եթե երեխայի մաշկը շատ զգայուն է եւ անձեռուցիկ օգտագործելիս ինքը անպայման կարմրում է, միանշանակ ամեն տակ դիրը փոխելիս խորհուրդ եմ տալիս լվանալ տաք ջրով։ Իմ պարագայում այսպես է։ Ես օրվա մեջ 2 անգամ լվանում եմ տաք ջրով, գիշերը և ցերեկն են 1-2 անգամ ուղակի սրբում եմ անձեռոցիկով, որը պարունակում է մեծ քանակությամբ ջուր և շատ քիչ քանակությամբ ինչ-որ այլ նյութեր։ Բնականաբար անձեռոցիկը պիտի լինի մանկական և հնարավորինս լավը։ Սա էլ այսպես, ինչ թվում է այսօրվա քննարկման համար բավականաչափ նյութերի անդրադարձա։ Այսքան այն, որ ասում եկեք մարս ենք, եկեք կիրառենք, հետո իհարկե այս թեման անծայրածիր է ու շարունակություն կարող ենք տալ անդադար, ինչքան որ ցանկանանք։ Եթե դες հետաքրքրում է նմանատիպ թեմաներ, ապա ինձ գրեք, ես սիրով կանդրադառնամ։ Գրեք, ինչ թեմայով կուզեք, որ նկարեմ վիդեոներ երեխաների հետ կապված կամ մեկ այլ թեմա, ես սիրով կանդրադառնամ, եթե զգամ, որ թեման հետաքրքրել է շատերին։ Իսկ ինչպես պիտի դա զգամ, ուղղակի եթե կարդում եք կոմենտ, որտեղ գրված է թեմա, որը ձեզ հոգեհարազատ է, լայք եք այդ կոմենտը եւ ես կհասկանամ, որ թեման հետաքրքրում է ոչ թե մեկ, այլ շատ մարդկանց։ Այսքանն է տեսանյութը, շնորհակալ եմ, որ դիտեցիք, հուսամայն ձեզ օգտակար եղան։ Եթե դուք նկատեցիք տեսանյութի ողջ ընթացքում ես մի փոքր շտապում եի, եւ ասեմ ավելին, որ տեսանյութը հանկարծակի եմ նկարել, ուղղակի զգացի, որ տղաս քնել է ուսա ճիշտ ժամանակի անդրադառնալու, թեման ընտրել եմ սպոնտան, ուղղակի ընտրել եմ այնպիսի թեմա, որը իմ կարծիքով կհետաքրքրի շատերին։ Դե ի՞նչ, մնացեք բարով եւ խաղաղությամբ, եւ լավ նայեք ձեր ճուտիկներին։ Առայժմ